Բարև ձեզ, ցիտերի հայրենակիցներ, եթերում Արամության Հայաստանը հերոստատեսության լուրերին հերթական թողարկումն սրվա ծրագիրն է։ Western Armenia Sagrin 42-րդ համանատյուսի եկալ Արևելյան Հայաստան ԱՄՆ դեսպանը հանդիպալ Արցախաբռնի տեղահանված խոխորցունը հետ։ Արցախցիներին վստահեցնում են անիրատեսական ծրագիրապետության տված ԱՄՆ-ի հոգու 3 միլիոն դրամով համարյա անհնարինա 9-ը նորմալ բնակարան ձեռք բերելը հրապարակ։ Մունք օգտագործում ենք էթնիկ զտում եզրույթը, օկամպոն խորհրդատվալ բացառապես ցեղասպանություն բառը կիր առել Արմինե Մարտիրոսյան։ ԱԴՅ-ն հայտնաբերվալն 1500 դեռնվա շինությունների մնացորդն է, Վանալիջին հրաշագեղությունն ա ֆլամինգոնի միգրացիայի կախարդական գեղեցկությունը։ Վանի ֆուտբոլային ակումբը հայկական եկեղեցուն հյատումը քարդերեն վիդեոյի նկարահանալ։ Western Armenia Sagrin 42-րդ համանատյուս եկա վերիշապիկին իրան պատկերված Արևմտյան Հայաստանը խոխը արշիլ գորգու նկարը։ Այս համարում ներկայացված մի քանի կարևոր թեմաներ վերառնչվում են հայոց պատմությանը մշակութային ժառանգությունը։ Կարևոր է արձանագրել հետևյալ նյութերը. ցուցահանդես նվիրված հայկական ժառանգությանը, արձանագրությունը Արևմտյան Հայաստանը ազգային խորհրդի 6-րդ ամառային համալսարանն, Աշոտ Հարությունյանի հոդվածը Սևրի դաշնագրի մասին, շտեղ քննարկվում է այս պատմական փաստաթղթի կարևորությունը դրա իրագործման հեռանկարն, Մհեր Հարությունյանի տեսակետն Սևրի դաշնագրի վերաբերյալ, Հնդկաստան անդրադարձ կատարվել Արցախ հայկական պատմամշակութային ժառանգությանը սպառնացող վտանգներին հրատարակվալա կոմիտասականի պարտիտուրան ու կլավիրը։ Ամսագրի հայերեն, անգլերեն ու ֆրանսերեն տարբերակն են, կարիք ճարիք Western Armenia TV-ին կայքումը։ Սյունիք համարձային գրադարանում ամռան ամիսներին անցկացվալա 27 միջոցառում, այցելությունների թիվը կազմա 17,327, հայզագրանցված ընթերցողների թիվը 1200-ի։ Իրականացվալ ամառային շկոլ ծրագիրը ներառել ավանգրենի դասընթացներ, ֆիլմերի դիտումներ, ընթերցանության ժամեր, վիկտորիաներ ու խաղեր։ Ամերիկյան անկյունը այցելել ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինը վերհանդիպալ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանցներ ու ստորագրել փոխմբռնման հուշագիր։ Գրադարանում կազմակերպվել անգրական երաժշտական ցերեկույթներ, թատերական ներկայացումներ, գրքի քննարկումներ, ընթերցումներ։ Հունիսի 1-ի միջոցառման մեկնարկալա մանկական բաժնի ամառային ծրագիրը, մուլտֆիլմերի դիտում, հեքիաթի ժամ, խաղմրցությունը բացօթյա ընթերցասրահ։ Գրադարանը համագործակցել է ՀԿ-ներին հետ ու գրական խմբակներին հետ, կազմակերպել է հանդիպումներ տարբեր ոլորտների ներկայացուցիչներին հետ։ Ամառանը հյուրընկալվելուն Փարամազիայի դասադակամիության խոխերք ու ամառային ուրախ շկոլ ծրագիրը ընտանեկան գրադարանավար ծրագրի շրջանակում գրադարանավարներն այցելալուն տարեցների խնամքի կենտրոնն է ու հասցրալուն գրքեր ընթերցողներին։ Արցախցիների բնակարան անապահովման պետական ծրագիրը շուրջ 3 ամիս է գործում, բայց այս պահի դրությամբ հալանվեշ մի ընտանիք բնակարանի ստացավ։ Կողմնորոշվելի հետի մենակ 30 ընտանիք հավաստագիր ստացավ, բայց առալ չնվեցել տոնն սարքալ։ Աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունից հայտնանվել, մինչև հենց ստացալա շուրջ 600 ընտանիքի դիմում, բայց բնակավայրերի վերաբերյալ վիճակագրություն հալամ կավեճ։ Հավաստագրերը տրամադրվում են նախ իսկ բնակարան ձեռք բերելի գործողություններին, սկսում են տրանսհիման երան վերջին ամիսներին աճալա արցախցիների Արևելյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը դիմումների քանակը։ Հայտնյավեր բնակարանային ծրագրի պայմաններն ամեն շնչին 3 միլիոն դրամ հատկացումը շատերին հետի անիրատեսական ու դժվարանում են բնակարան ձեռք բերելը։ Մի քանի օր առաջ քաղաքասարակության ներկայացուցիչներն Արցան զրուցան միջազգային քրեական դատարանի դատախազ Լուիս Մորինո կոմպանիի հետ վերնշալան ՄԱԿ-ի ցեղասպանության մասին կոնվենցիայի կարևորությունը միջազգային հանրության պարտավորությունը արձագանքելի Արցախում ցեղասպանության ռիսկի։ Օկամպոն խորհրդատվալ արցախցիներին ինել ավելի ակտիվ ոչ թե սпасել վերալ մարտի քրյանց փոխարեն հանդեսքյան ինքնդգծալա վերմենք աշխարհը փոխվալա ու պիտի շարունակաբար բարձրացնել Արցախի հարցը միջազգային աճաներում։ Օկամպոն նաև շեշտալով էր պիտի կիրառվի ցեղասպանություն բառը, որովհետև այդ տերմինը կարեստի պե միջազգային հանրության պատասխանատվության ենթարկ է Բաքվին։ Ինք առաջարկալով էր արցախցիներին ստանդարտաշրջության դիմի միջազգային ատյաներին գերիների հարցն էլ քննարկվալով որպես արցախցիների ընդհանուր խնդիր։ Օկամպոն առաջարկալով էր գերիների հարցը պիտի ընդգրկվեն միջազգային ատյաներում, ինչպես նաև պիտի ակտիվ պահել Արցախի վերադարձի հարցը, ինքնշալով էր Արցախի վերադարձը պիտի լինի առանցքային թեմա, բայց այդ հարցը պիտի մանրամասն քննարկվի Թայզա հանդիպումներին վախտը։ Հանդիպումը տևալա մոտ 2 ժամը պլանավորվում է Թայզա հանդիպում, վերին վախտը ավելի խորացված քննարկումներին ընդնան։ ԱԴՅ-ն պեղումներին վախտը հայտնաբերվել 1500 դեռնվա շինությունների մնացորդն է։ Ուսումնասիրությունը նշանցն տվել վերջինությունն պատկանալն 15-րդ դարի վանքին։ Պեղումներին վախտը ճարված նյութերը ներառում են աղոթքի վայրեր, տաճարի մասեր ու հնագիտական այլ առարկաներ։ Այս հայտնագործությունն կարևոր է պատմության մշակույթի ուսումնասիրության հետ, որովհետև դրանք հնարավորություն տան վերլուծել տարածաշրջանի պատմական զարգացումն են։ Հնարավոր է վանքելել հայկական ու ենթադրաբար վերածվել հայերի դեմ իրական անցած ցեղասպանության տարիներին։ 1915 թվականի մեծ եղերնի կոտորածներից հետո հայերը նույնիսկ բնակ ցուն հաստատալ ԱԴՅ-ն 1975 թվականին ԱԴՅ-ն ապրելիսալ 52 հայ ընտանիք։ ԱԴՅ-ն ոմացնվավ ֆրանսիական դիմադրության շարժման հերոս Միսակ Մանուշյանը։ Արդյունքում ամենաղաշենգի պատմական շինությունն վերհայտնաբերվում են այս տարածքներում, փաստում են հայկական մշակութային ժառանգության կարևորությունը, հայերի պատմական ներկայությունը Արևմտյան Հայաստան։
Վան Ալիջը վերարմության Հայաստանը ֆլամինգոներին հետ կարևոր հանգրվանը աշնանը Իրանը բիդա Աֆրիկայից գալանը հակառակողությամբ չվելի ճանապարհին։ Տաք եղանակին վախտը վերմտնող օրտոց կսմաթ քանալը այս ղաշենք թրջունեն հավաքվում են Վան Ալիջում իրանց մեծ մարմիններով նրբաճաշակ վզերով ու երկան վններով գրավելով այցելուների ուշադրությունը։ Իրանք օգտվում են Վան Ալիջի սննդային տարածքից շտեղ մնում մինչև նոյեմբերի վերջ, հետո տեղափոխվում են ավելի տաք շրջանը։ Լուսանկարներն արված են Բթլիսա Ախլատ շրջանի արտաշի հատվածում տարվա այս եղանակին Վան Ալիջի ժամանակավոր բնակիչ ու իրենց պարերը նկարել նպատակավ արջեշն կյամ մխլա լուսանկարիչն է տարբեր վայրերա։ Թուրքական մեդիայում լայն տարածումաճարով Վանի ֆուտբոլային Վան Սպոր ակումբի սեզոնային թայզի հագուստը ներկայացնող տեսահոլովակը պատճառ վեր տեսահոլովակում ներառված են երգեր քրդերեն, այլ ոչ թե թուրքերեն։ Հատկանշականը նաև այն վեր տեսահոլովակը նկարահանվել է այժմյան Թուրքիայում գտնվող Վան Ալիջի Ախթամար կղզու Սուրբ Խաչ հայկական եկեղեցու տարածքում։ Հայտնի է նաև վեր նմանատիպ տեսահոլովակը նկարահանվել նաև ԱՄԾ Սպոր ֆուտբոլային ակումբը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ էսքանը նախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։